Այսով կա թեկնածություն ա դրել։ Հեսա։ Թեկնածություն դնելը ո՞րն ա։ Լյովա ջան, ի՞նչ կա կյանքիդ մեռնեմ։ Դու կամերա ունես, չէ՞։ Լա ցավդ տանեմ, լա այդ կամերան վեկալ արի, էլի։ Արի լա կյանքիդ մեռնեմ, արի։ Կյանքիդ մեռնեմ։ Լա նստի, լա անցի նստի։ Դե գիտես, չէ՞ որ ընտրություն ա, բան ա, այս իմ, ով ասես թեկնածություն ա դրել։ Հմի ուզում եմ ես է դնեմ։ Հա։ Այդ քու կամերով դու Instagram-ից բանից լավ ես։ Հա։ Նկարենք, կյանքիդ մեռնեմ։ Դու էլ այդ հարցերով կզբաղվես, հետո մի բան կլի քեզ գործի կտեղավոր։ Չէ, չէ, քեռի ջան, չէ, ես։ Ալա նստի։ Չէ, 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 ես ապասնի բաներ չեմ նկարում։ Ալա նստի, ի՞նչն ա ապասնի, արա քեռու մարդ, դու չգիտես որ ապասնի բան չկա, լա։ Ես ծնունդ, կնունք, գենդեր փարթի, ես ազնիվ բաներ եմ Հա, նկարում, էլի, կյանքիդ ես մեռնեմ, տենց լա, բան, կե։ չէ, քեռի։ Հա, հա, էս էլ ա գենդեր փարթի, սպասի լա։ Նկարում եմ, ժողովրդին ուղերձ ունեմ։ Հա։ Ո՞րն ա քո գաղափարախոսությունը։ Առաջի հերթին։ Մեր էն հին ձևիդ եմ սարքի, կյանքիդ մեռնեմ, որ սովետական էլի, ակուրատնի, ջան ասենք, ջան լսենք։ Ահա, նտել քեզ բան, ինչ են դե, կարգախոս։ Քեռի, բայց որ ուզում ես ընտրություններին մասնակցես, դու բայց պետք է կուսակցություն ունենաս, ներդրում ա պետք Աբա ցավդ տանեմ։ Պլակատ պետք է սարքենք, գովազդ պետք է միացնենք, Ալիլտի, պերերիվ պետք է ալիլտի, անենք։ Ալիլտի։ Սաշա ջան, Привет, дорогой! Как дела? Саша ջան, с важным делом тебе позвоню. Сейчас с другом сидим, хотим этот переворот делать. Как это сказать? В выборах участвовать. Да, да, да. Нам не нравится, да, хотим как в России делать. Да, конечно, порядок, да. Просто слушай, есть одно дело, чтобы начать, нам немножко деньги нужны. Можешь немножко скинуть? Немножко скинуть, мы потом, когда власть, этот, у нас будет власть, мы с процентами тебя кинем, дорогой. Ահա։ Էդ է փողը։ Լյովա ջան, կյանքիդ մեռնեմ։ Դու գիտես որ ջան քեռին ում զանգի, ցավդ տանեմ։ Ջան քեռին ում էլ զանգի, պրոբլեմ չունի։ Կյանքիդ մեռնեմ, մեզանից լավը տի իշխի, ախպեր։ Հա, բա էլ ինչ կա։